Անսպասելի և ուշագրի ավզարգացումներ Բելարուսում։ Հարգելի հերինակիցներ, ինչպես տեղյակ եք, Բելարուսի մայրաքաղաքում հարյուրավոր զինվորականներ շրջապատել են անկախության պալատը։ Կենտրոնում գտնվում է ջրցան մեքենան։ Telegram-ի Next-ը ալիքում հայտարություն տարածվեց, որ ճիշտ կլինի ցուցարարները չմոտենան Շարասյանը և հետ վերադառնան Օկտեմբերյան և Անկախության հրապարակ։ Նրանք Շարասյունից գտնվել են մոտ 230 մետր հեռավորության վրա։ Հաղորդագրությունում ասված է, որ ամենակարևորը այն է, որ գտան, այսպես ասած, դիկտատորի համար ամենավախենալու կետը։ Տասնյակ հազարավոր ցուցարարներ Միսկում ընթանում էին դեպի Պլանետա Հյուրանոց, որը տեղակայված է Միսկը հերոս քաղաք Ուշակոթողի մոտակայքում։ Հյուրանոցի մոտ համազգային հանրահավաք էր նախատեսվում անցկացնել։ Լուկաշենկոյի նստավարի մոտ նրանց ճանապարհը փակել է։ Բելարուսի քաղաքներում բնակիչները հավաքվում են կենտրոնական հրապարակներում և երթեր կազմակերպում։ Գրոնդո քաղաքում կա ավելի քան 10,000 ցուցարար։ Ցուցարարները պահանջում են ազատել բոլոր ձերբակալվածներին ու քաղբան տարկյալներին, դատել նրանց, ովքեր մեղավոր են։ Եվ ամենակարևորն ու գլխավորը, նրանք պահանջում են Ալեքսանդր Լուկաշենկոյի հրաժարականը։ Ավելի վաղ երկրի պաշտպանության նախարար Վիկտոր Խրիանինը հայտարարել էր, որ երկրորդ աշխարհամարտի նվիրված կոթողների մոտ անկարգություններ հրահրողները գործ կունենան ոչ թե ոստիկանության, այլև բանակի հետ։ Քիչ առաջ համացանցի բելարուսական հատվածում հայտնվել են տեսանյութեր, որոնցում երևում է, թե ինչպես է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն ուղղաթիռով թռել Միսկում գտնվող Անկախության պալատ։ Ըստ լրատվամիջոցների, նրա հետ է նաև որդին։ Տեսանյութերում երևում է, որ նրանք կրում են զրահաբաճկոն և ձեռքերում կա ինքնաձիգ։ Լսվում է նաև, որ Լուկաշենկոն ինչ-որ մեկին ասում է. «Ինձ հանգիստ թողեք»։ Եվ ապա հարցնում է. «Այստեղ ոչ ոք չի մնացել, այնպես չէ»։ Հիշեցնենք, որ օգոստոսի 23-ին Բելարուսում անցկացվել է հերթական բազմահազարանոց երթը, որ կրում էր «Նոր Բելարուսի երթ» անունը։ Լուկաշենկոն ավելի վաղ հայտարարել էր, որ երկու շաբթի օրը կլուծի հանրահավաքների հարցը։ Բելարուսի փողոցներում ոստիկանական ուժերից զատ երևում են նաև բանակայիններ։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, Եվրամիության երկրների ղեկավարները միաձայն հրաժարվել էին ճանաչել Բելարուսի նախագահական ընտրության արդյունքները ու պահանջել են նոր ընտրություն ԵԱՀԿ դիտորդների ներկայությամբ։ Եվրամիությունը նախատեսում է պատժամիջոցներ սահմանել ընտրությունների կեղծման և ցուցարարների դեմ բռնության ղեկավարների հանդեպ, այդ թվում անձամբ Լուկաշենկոյի։ Առաջին անգամ հետընտրական շրջանում դիրքորոշում է հայտնել նաև Կրեմլը։ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակը, ինչպես գիտեք, հիշեցրել է, որ Պուտինը շնորհավորել է Լուկաշենկոին, միաժամանակ հայտարարել, որ Բելարուսին ՊԱՊԿ գծով ռազմական օգնության կարիք չկա։ Այնուամենայնիվ, փորձագետները գտնում են, որ Մոսկվան պաուզա է վերցրել և հետևում իրադարձություններին։ Կրեմլի արձագանքը հաստատում է այս պնդումը։ Իրավիճակը բավական երկիմաստ է։ Մի կողմից Լուկաշենկոին բացահայտ աջակցությունը, այսինքն հեղափոխությունը ուժային մեթոդներով ճնշելը կառաջացնի բելարուսական հանրության դժգոհությունը դրանից բխող հետևանքներով, իսկ մյուս կողմից դիկտատորական համերաշխության խնդիրն է, քանի որ Լուկաշենկոին հանձնելը կարող է նախադեպ դառնալ հենց Ռուսաստանի իշխող խմբավորումների համար։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը օրերս հեռախոսի զրույցներ ունեցել Գերմանիայի կանցլեր Մերկելի հետ ու Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հետ, որոնց ընթացքում քննարկել է Բելարուսի իրավիճակը։ Ռուս փորձագետները գտնում են, որ Բելարուսի իրավիճակը Կրեմլը փորձում է օգտագործել արևմուտքի հետ բանակցություններում Ռուսաստանի դեմ պատժամիջոցները հանելու նպատակով, որից հետո էլ կարող է խթանել իշխանության տրանզիտի գործընթացը Բելարուսում։ Փորձագետները հենց այս հանգամանքի հետ ընկապում Բելարուսի դեմ արտաքին ինտերվենցիայի վերաբերյալ Լուկաշենկո և ռուսական պետական քարոշամիքենայի բարձրացած աղմուկը։ Ինքը Լուկաշենկոն ավելի վաղ արտաքին սպառնալիք էր համարում հենց Ռուսաստանին։ Բելարուսում շարունակվում են ցույցերն ու գործադուլները, թեև դրանց դինամիկան ներկայում թվում էր, թե բարձր չէ, սակայն այսօր այն հասավ գրեթե իր պիկին։ Սակայն հանդիմության ներկայացուցիչները չեն կարողանում գործողությունների հստակ ծրագիր ու պահանջներ ներկայացնել, թերևս դա էլ ոգեշնչել էր Լուկաշենկոին, որը կրկին անցել է կոշտ միջոցների, ինչը կարող է շատ լուրջ հետևանքներ ունենալ։ Հարգելի հերինակիցներ, ինչպես գիտեք, Ալեքսանդր Լուկաշենկոն
Ընդամենը մի քանի ժամ էր տվել բելարուսական զինված ուժերին, որպեսի վերջիններս, այսպես ասած, մաքրեն քաղաքը հնդիմադիրներից ու բողոքողներից, սակայն բելարուսական մի շարք լրատվամիջոցներ տեղեկացնում են, որ Լուկաշենկոն Պուտինի հետ զրույցից հետո արդեն կայացրել է իր վերջնական որոշումը։ Ըստ բելարուսական մի շարք լրատվականների, Լուկաշենկոն որոշել է հանձնել իր դիրքերը և չպայքարել։ Այլ կերպ ասած, Լուկաշենկոն արդեն իսկ հրաժարական է տվել, ինչի մասին կհայտարարվի ընդամենը ժամեր անց։ Վերջին ժամկետը, որ Լուկաշենկոն խոստովանի իր բոլոր որոշումների մասին, կլինի օգոստոսի 25-ը, սակայն չի բացառվում, որ Լուկաշենկոն հենց վաղը երեկոյան հայտարարի, որ ինքը այլևս չի կամենում պայքարել իշխանության համար և որոշում է հրաժարական տալ։ Դեռևս պարզ չէ, կլինեն արդյոք կրկնակի ընտրություններ ու Լուկաշենկոն կգնա արդյոք նոր ընտրությունների, սակայն մի բան ըստ բելարուսական լրատվականների հստակ է. Լուկաշենկո որոշել է հրաժարական տա, ինչի մասին կհայտարարի ընդամենը ժամեր անց, սակայն ամենագլխավորը այս դեպքում Վլադիմիր Պուտինի դիրքորոշումն է։ Ըստ նույն աղբյուրների նշվում է, որ Պուտինին դուր չի եկել այդ որոշումը։ Լուկաշենկոն նման որոշման է հանգել Պուտինի հետ հեռախոսազրույցից հետո, սակայն Պուտինը նրան հորդորել է չկայացնել հրաժարականի որոշում, անգամ նորից ընտրություններ անցկացնելու պայմանով, քանզի Վլադիմիր Պուտինը մտավախություն ունի, որ այդ բողոքի հսկայական ալիքը կտեղափոխվի նաև Ռուսաստան։